Գաղտնիք չէ, որ լրագրող Արուս Տիգրանյանի ամուսինը Հարութ Աբրահամյանը Օնեքսի հիմնադիրն է։ Նա համարվում է հաջողակ բիզնեսմեն, իսկ Արուսը նոր է մուտք գործում բիզնես ոլորտ, բայց հասել է արդեն հաջողության։ Ովքեր հետևում են Արուսի Instagram-յան էջին, գիտեն, որ վերջինս տանը պատրաստում էր ծիրամիսու իր ընկերների եւ ընտանիքի անդամների համար։ Եվ վերջապես այնքան խոսվեց եւ գովասանքի արժանացավ համացանցում Արուսիկի պատրաստած ծիրամիսուները, որ վերջինս որոշեց իր հետևորդների համար եւս պատրաստել։ Հետո այն դարձավ բիզնես, քանի որ հետևորդների կողմից էլ պահանջարկը գնալով մեծանում էր։ Իսկ հիմա քաղաքի բոլոր կոֆեհաուսներում կարող եք գտնել Արուսիկ ծիրամիսուն։ Կար ժամանակում Արուսիկը հաջողություն գրանցեց իր բիզնեսում, եւ հիմա քաղաքի լավագույն ծիրամիսուներից մեկը համարվում է հենց Արուսիկ ծիրամիսուն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։